Արձագանք։ Շնորհակալություն։ Հիմա առողջապահական անվտանգության հարցի հետ ես մի կողմ դնենք, սա առաջի մասն է, և դուք նշեցիք վարակի տարածման արագության գնահատման մասին, հիմա անդրադառնանք տնտեսության մեջ տնտեսական աջակցության կամ հոսքերի ապահովման արագության մասին, այսինքն այսօրվա դրությամբ ես վերջի տվյալները նայեցի, որ 76 միլիարդ դրամի աջակցություն է բիզնեսին ցուցաբերվել, կարծեմ 26,000 իրավաբանական անձանց։ Հիմա, քանի որ մենք արագության մասին ենք խոսում, որտեղ փոքր միջին բիզնեսը ամիսներով չի կարող աջակցություն չստանա, շրջանառություններ ընկել են, շրջանառությունները երբ որ ընկնում են, հաստատուն ծախսերը մնում են նույնը, ուրեմն մնացած ծախսերը ուրեմն ավելանում են դրաշով, շահութաբերությունը ընկնում է։ Ինչ է կարծում, բավարար է այսօր այդ 76 միլիարդը, և հնչեցվել է, որ փողի խնդիր չկա։ Իսկապես չկա փողի խնդիր, եթե չկա, այս պահին ոնց է գնահատում այդ աջակցության ներառականությունը, այսպես ասած։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Մելքումյան, ես կարծում եմ, եթե այդ աջակցության ծավալները համարվեին բավարար, մենք շարունակաբար նոր ծրագրեր չենք նախաձեռնի և ընդունի, և հետևապես այս պրոցեսը նույնպես շարունակական գործընթաց է լինելու են նոր գործիքներ, որոնց մասին շուտով կհայտարարենք, բիզնեսի աջակցության, ինչպես նաև նոր ծրագրերի, կարելի ասել նոր ծրագրերի աջակցության, և կարծում եմ ապագայում, ինչպես և այլ, այսպես ասած, խնդիրների առումով պրոցեսը շարունակական է, այս ծրագրերի առումով նույնպես մենք ավելի լավարկում ենք գործող ծրագրերը և նոր ծրագրեր իրականացնում, շուտով նաև նոր ծրագրերի մասին կխոսենք։ Գևորգ Պապոյան։